Հայաքվե նախաձեռնության անդամ Սաիդայի հետ։ Սաիդան պատերազմների մասնակցի կին է, անչափահաս երեխաների մայր, թողել է երեխաները եւ այսօր նստացույց է իրականացնում։ Սաիդա, ինչքան եք պատրաստում, քանի օր, քանի ժամ նստել եւ այլն։ Նախ շնորհակալ եմ, որ արձագանքել եք մեր խնդրին եւ այս ինչպես միշտ լուսաբանում եք այս մեզ հուզող հարցերը։ Այս պահի դրությամբ նախատեսել ենք իրականացնել մեկ շաբաթ շարունակ ժամը 11-ից մինչև ժամը 8-ը։ Նստացույցը սկսում եմ ինքս մենակ եւ խնդրում եմ, կոչ եմ անում այն մայրիկներին, ովքեր անտարբեր չեն Դավիթ Մինասյանի կյանքով, միանալ, գալ, նստել, աջակցել, մի քանի րոպեն անգամ մեզ համար մեծ նշանակություն կլինի։ Ինչ եք պահանջում գլխավոր դատախազից նստացույցով։ Գլխավոր դատախազին օրեր առաջ ուղարկվել է։ Գլխավոր դատախազից ինչ եք պահանջում։ Գլխավոր դատախազից պահանջում ենք անաչառ քննություն, թույլ տալ Դավիթի բուժումը անցկացվի տանը եւ իր ընտանիքի հոգատարության ներքո, եւ այս պահի դրությամբ շատ կրիտիկական է նաեւ Դավիթի իրավիճակը, թույլ տալ ստանալ լիարժեք բուժում եւ փոխվի այն մեղադրանքները, որոնք ներկայացվել են։ Մենք գիտենք, որ Դավիթը մեղավոր չի, եւ այս պահի դրությամբ փորձում ենք մոբիլիզացիա անել եւ ներգրավել շատ մարդկանց այս հարցի շուրջ ուշադրություն գրավելու համար։ Տեղեկություն կա, որ Դավիթին ուզում են տեղափոխել քրեակատարողական հիմնարկ նորից։ Ի վիճակի է, որովհետև բժշկական հետազոտություններով գանգուղեղային վնասվածք եւ ուղեղի ցնցում էր մոտը թիկնապահի հարվածից հետո։ Շատ վատ է իրականում Դավիթի իրավիճակը, այնպես չի, որ ինքը անկողնուց վեր կացավ, կկարողանա տեղափոխել քրեական կատարողական հիմնարկ։ Մեր նպատակը նաև դա է՝ խոչընդոտել, որպեսզի Դավիթը ստանա լիարժեք բուժում հիվանդանոցում մինչև այն պահը, որ ի վիճակի կլինի ենթարկվել դատախազության հրամանին։ Սաիդա, գլխավոր դատախազը, դատախազությունը անցած շաբաթ մերժեցին ազատ արձակել։ Այդ դեպքում այստեղ նստացույցը ինչքանով կփորձի փոխել նրանց տեսակետը։ Իրականում շատ լիահույս եմ, որ հնարավորություն կունենանք ազդել իրավիճակի վրա։ Այստեղ միայն նպատակը այն է, որ շատ մարդիկ ներգրավեն, երբ որ դու մի խնդրի շուրջ կարողանում ես շատ մարդկանց մոբիլիզացնել եւ խնդիրը բարձրաձայնել, հնարավորությունը մեծանում է։ Ընտանիքը զգա, որ ինքը մենակ չի։ Դավիթը երբեմն հարցնում է, իսկ ինձ հիշում են, իմ մասին մարդիկ հոգ են տանում, այսինքն ես ուզում եմ այս մեսիջը հասնի հիվանդանոց, հասնի Դավիթին, հասնի ընտանիքին, որ իրենք զգան մենակ չեն, եւ ես միշտ այն սկզբունքով եմ առաջնորդվում, այսօր Դավիթն է, վաղը մենք, մեր յուրաքանչյուր երեխա կարող է հայտնվել իրավիճակում եւ մենք էլ ապահովագրված չենք, այնպես որ հիմնական նպատակը նա է՝ ստանալ անհրաժեշտ բուժումը հիվանդանոցում եւ փաստաբանները ավելի մանրամասն կներկայացնեն ինչ վիճակ է Դուք ընթացքում։ Կադրերը տեսել եք։ Այո։ Դե գիտեք, իրավապահները ինչ են ասում, նաև վարչապետն է նկատում, որ իր անվտանգությունը պետք է հսկվեր, հսկվել է, եւ այդ տղայի վրա բեճ կախած չէր, որ հասկանային, որ 18 տարեկան է, խնդիրներ ունի եւ այլն։ Նույն ձև կպատասխանեմ իրենց, իրենց ոստիկանության կամ քաղաքացիական հագուստով ոստիկանի վրա կախված չէր բեճ, որ մենք իմանայինք, որ ինքը ոստիկան է եւ մոտ չգնայինք Փաշինյանին։ Հետո այնտեղ այնպիսի վիճակ է, որ եկեղեցիում չեմ կարծում լինի ինչ-որ մեկը, որ պատրաստ էր ինչ-որ վնաս հասցնել Փաշինյանին, ավելի շատ մենք կմտածենք այնտեղ գտնվող մարդկանց մասին, քան իր առողջության մասին։ Երեխաների մասին ով հոգ պիտի տանի, Սաիդա։ Կներեք, 1000 երկու հարցին կարող եք պատասխանել։ Երեխաների մասին այս ընթացքում բա ով է հոգ տանելու։ Կամ ձեր գործերից կտրվում եք, ցուրտ է։ Հա, շատ ցուրտ է, բայց ես ինձ ամեն վայրկյան պատկերացնում եմ Դավիթի մայրիկի տեղում։ Չորս բալիկներին իհարկե ես մեծ մի երեքին մակապարտեզ, ոյ, արդեն շփոթվում եմ։ Երեքին դպրոց, մեկին մակապարտեզ եւ տատիկները հոգ կտանեն, հորաքույրը, ինչպես որ միշտ աջակցում են ինձ։ Իհարկե շատ դժվար է, բայց այլ տարբերակ այս պահին չեմ տեսնում։ Որպես մայր իմ աջակցությունն եմ հայտնում Դավիթի մայրիկին։ Մինչև 8-ը մնալու եք էս։ Այո։ Սայդա ջան, ուզում եմ անդրադառնանք այս պահին Դավիթի վիճակին եւ ինչ գիտեք այս պահի դրությամբ։ Գիտեմ, որ վիճակը էլի շատ վատ է, իհարկե ձեռքերի կապտուկները եւ այլն դրանք անցել են, բայց այն, որ ինքը իրեն լավ չի զգում, այդ սալջարդ է, ուղեղի ցնցում է ստացել, դա արդեն մեծ խնդիր է եւ երկարատև բուժման արդյունքում կկարողանանք արդյունք տեսնել։ Այնպես որ Դավիթը այս պահին միանշանակ պետք է մնա դեռ հիվանդանոցում։ Որտեղ եք նստելու, Զայդա։ Այստեղ են թույլ տալու նստել, հուսով եմ, թույլ կտան եւ աթոռ տեղադրել եւ եթե դեմ չեն լինի մեկ ցուցանակ գոնե Դավիթից, որպեսզի մարդկանց ուշադրությունը գրավեն։ Անի ջան։ Հա, հա, շնորհակալ եմ շատ։ Մեկ շաբաթվա մասով էլի հարցը, ինչ որ հատուկ բան կա, որ հենց մեկ շաբաթվա։ Մեկ շաբաթ մինչև 17-ը, դուք գիտեք, նախատեսվում է, դրա համար մենք այստեղ ենք լինելու մեկ շաբաթ շարունակ, իսկ ընթացքում ընթացքը ցույց կտա։ Եթե ինչ որ իրավիճակ փոխվի, որ մեզ գոհացնի, մեկ շաբաթ չենք նստի, եթե չգոհացնի, ապա միանշանակ մեկ շաբաթ։ Ասում են, որ Փաշինյանն ասաց, որ չգիտեին, հա, որ երեխա է, չգիտեին, որ առողջական խնդիրներ ունի։ Հիմա արդեն գիտեն այդ ամենը, ինչ են շարունակում իրեն քրեակատարողական հիմնարկներում պահելու որոշում կայացնել։ Այնքան բարդ հարց եք տալիս։ Այդ հարցին երևի անգամ իրենք չեն կարող պատասխանել։ Ուղղակի, եթե ինքը այդպիսի հավատացյալ մարդ է, հավատում է Աստծուն եւ եկել էր աղոթելու, սիրտը բանալու Աստծո առջեւ, այս պարագայում ես կոչ եմ անում իր գթությանը, եթե ինքը այդքան աստվածավախ է, ավելի մեղմ վարվեն Դավիթի հետ եւ թույլ տան գոնե տանը իրականացնեն բուժումը եւ հոգ տանի մայրիկը իր մասին։ Շնորհակալ եմ։